Սիրելիներ, ողջույն։ Ես 10 երեխայի մամա եմ եւ չեմ ամաչում խոստովանել, որ 10-ն էլ մի տարվա մեջ են ծնվել։ Բոլորդ գիտեք, որ արդեն տևական ժամանակ է, ինչ կիսուրս մեզ հետ չէ։ Եվ ասեմ, որ մեր ընտանիքի վրա լույս է իջել։ Շատ ժամանակ ինձ ասում են՝ «Այ քնքուշ, ի՞նչ կանեիր, եթե չունենայիր երեխաներ»։ Ես պատասխանում եմ՝ ուղղակի չէի վարի իմ բլոգը։ Քայլում էի դեպի Կիևյան, բայց ուրիշ բան մի մտածեք, երեխաներից էս երկուսը պարի են, պետք է նրանց վերցնեմ։ Չեմ էլ հիշում 10-ից որ երկուսն են պարի։ Մեր Վիոլին խնդրեցի հատուկ պար բեմադրի կիսուրիս պատվին։ Վիոլս նոր ա բացել ստուդիան ու սովորացնում ա հայկական պար, մոդեռն պար, ժամանակակից պարեր, դասական պար։ Ի դեպ, առաջին այցը անվճար ա, երեխեք։ Ի դեպ, այսօր սպասեք սթորիներիս, կեսրայաս որ բաղնիքում ընկել էր, նկարները հրապարակելու եմ։ Տարիքային խմբերը 4-ից 17 տարեկանն է։ Ես իմ սաղ երեխեքին ստե եմ բերելու, որ միանգամից հավքեմ տանեմ տուն, թե չէ երեքին նախորդ շաբաթ կորցրել էի։